Հիմա իմ թիմում ամենա երիտասարդ, ամենա փոքրիկ մասնակիցը, ընդամենը 17 տարեկան, մի երկչուհի, մի երիտասարդ աղջիկ, որին չսիրել ուղակի հնարավոր չի, նա մեր փոքրիկ թիմի տոնն է դարձել, ուրախություն ուղակի, շատ շնորհալի երկչուհի, շատ հուզական մարդ, մի հետաքրքիր լավ լուսավոր կերպար, ես կարծում եմ, որ նրան սիրողները իսկապես շատ են լինելու։ Նոկաուտ փուլը ինձ համար շատ դրական ավարտ ունեցավ։ Ես շատ ուրախ եի, որ ինձ ընտրեց իմ սիրելի մարզիչ Քրիսնե Պեպելյանը, բայց դե քիչ տխրեցի Անահիտի համար, որովհետև ինքն էլ շատ լավ երգեց, բայց չնայած նրան, որ ինքը չանցավ, մենք ընկերուհիներ ենք, ընկերություն ենք անում և շատ շուշու տեսնվում ենք։ Այս փուլում ես կներկայանամ իմ մարզչի Քրիսնե Պեպելյանի Երանի երգով և ես կերգեմ իմ տարբերակով։ Հույսով եմ, որ ձեր դուրը կգա։ Ինձ թվում է, որ այս երգը շատ քեզ հարմար է, որ դու շատ սիրում ես երգելու։ Ուզում եմ քեզ գրկեմ։ Այս փուլում շատ կարևոր է ձեր քվեարկությունը և եթե հավանեք իմ երգը, քվեարկեք 05 համարով։ Աչքերս մեջ ես գտնում, սրտ իսկեր, առաջվա պես չես մտնում, ոչ ընկեր, ինձ դարձար ոչ թշնամի, առաջին սերն ես դու իմ շատ սպասված, էլ հարցեր ես չունեմ, կնում եմ բայց, քո վերջին սերն եմ լինելու սրտին, որ սիրոց մապուր է երանին, այս սրտին, որի մեջ մի հուր է երանին, ես մի օր սովորեն ապրել կես ներելով, երանին, Don't be a refugee.
Այս մի օր սովորեմ ապրել քեզ ներելու